Ինչպես գիտեք, Facebook-ում լայն քննարկման առաջադարձակ Ռիվայդուի արձանի ներկման այդ հրահումը, հա, դուք ինչպես եք նախարձականքում և դա հակակայլում, այսպես ասած, Նժդեհի հետ կապված։ Շնորհակալ եմ հարցի համար, եւ բնականաբար խստորեն դատապարտում եմ վանդալիզմից հանգեցած երևույթ եւ հակակայլ որպես այդպիսին, որովհետեւ դրամաբանությունը այստեղ չեմ տեսնում, որտեղ միանշանակորեն գտնում եմ, որ պետք չէ վանդալիզմին պատասխանել վանդալիզմով, պետք չէ հանցագործությանը պատասխանել հանցագործությունով, քաղաքակիրթ աշխարհում դրան ունեմ շատ ավելի քաղաքակիրթ և շատ ավելի գրագետ մեթոդներ պատասխանելու, և այդ քայլերը արվում են, չնայած այն մեկնաբանություններին, որ երեք մենք լսեցինք թելերազան միջոցներում չի սոցցանցերում, թե հայկական ոչ իշխանությունները, ոչ արտգործնախարարությունը, ոչ մեր դիվանագիտական ներկայացուցիչները աջաչ կերպով չարձագանքեցին արմավիր քաղաքում օրերս առաջ տեղի ունեցած ռուս պատգամավորի կողմից վանդալիզմի առարկին, ինչպես ոլորտը տեղյակեք, թե Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը բավականին գործ արձագանքով հայտարարության հանդես եկավ, թե Ռուսաստանի արտգործնախարարության ամբողջնակը խոսեց այդ երևույթի մասին և ասաց, որ դա առերևույթ վանդալիզմ է և դրսևորում է և պետք է դատապարտվի համապատասխան հորինվածով, և ասեմ, որ դեռևս անցած շաբաթը ես խոսել եմ Ռուսաստանում մեր Հայաստանի Հանրապետության գլխավոր Վարդանասոյանի հետ, որի նստավարել Ռոստով քաղաքում է, և արդեն այդ օրվադրությամբ ամսի 4-ին, այսինքն վաղը, նախատեսվում էր իր այցը արմավիր քաղաք, հանդիպում արմավիրի իշխանությունների հետ, այդ հարցը քննարկելու հետ կապված և առարկին համապատասխան իրավական պրոցեսներ ապահովելու ուղղությամբ։ Բնականաբար Երևանում երկու տեղի ունեցած դեպքը էլ ավելի է սրում, թե հանրության, թե մեր բոլորիս ուշադրությունը առաջին հերթին արմավիրում տեղի ունեցածի պատշաճ հետևանքներն ապահովելու և դրանց իրավական դնարդական տալու համար, և բնականաբար ինքս է որպես ազգային ժողովի պատգամավոր խորհրդարանական վերահսկողության իմ լծակներն օգտագործելով հետևելու եմ, որ Երևանում վանդալիզմի ակտ գործած անձնավորությունը որովհետև էլ եմ ասում անկախ քաղաքական, անկախ պատմական, անկախ ազգային, անկախ անձնական որևիցե դրսևորումներից այս կամ այն գործ չի հանդեպ հուշարձան վնասելը, վանդալիզմի ակտ գործելը պետք է դատարկվի։ Ռուսաստանում կա հականաշտեղական, այսպես ասած, շարժում կամ Նժդեհի կերպարը հայ կողմից փորձել ներկայացնելու, որովհետև այն ամենը, ինչ կատարվեց, դիտարկվում է հենց այդպես։ Որտեղ արձանի տեղադրման ժամանակ էլ, երբ որ Երևանում տեղադրվում է արձանը, դարձյալ Ռուսաստանում այլ կերպ ընկալվեց դա։ Բնականաբար կան տարբեր կարծիքներ, ես չէի ասի հակնժդեհական կամ հակահայկական դրսևորումներ, բնականաբար քաղաքի Նժդեհի կերպարի վերաբերյալ Ռուսաստանի երկրներում կան տարբեր կարծիքներ, այնուամենայնիվ, ինչպես գիտենք, Հայաստանում Գարեգին Նժդեհի կերպարը իր հերոսությունը անբեկանելի է, քննարկվող չէ, և ցանկացած երկրի իշխանություններ պետք է հաշվի նստեն այդ հանգամանքի հետ։ Այլ հարց է, որ այստեղ մենք պետք է օգտագործենք նաև մեր դիվանագիտական, մեր գործընկերային հարաբերությունները և բոլոր երկրներում համապատասխան քննարկումների, համապատասխան բոլոր սեղանների, պատմական տարբեր փաստարկներով ներկայացնենք մեր դիրքորոշումը և այսպես ասած հիմա սոցիալական ցանցերում ցավոք սրտի այդ fake նորությունների կամ կեղծորակարգերի միջոցով շատ հաճախ իրականում այդպիսի նշանակություն չունեցող հարցեր, այդպիսի նշանակություն քննարկվող հարցեր բարձրացվում են միջպետական կամ միջազգային հարաբերությունների մակարդակի վրա, ինչը չպետք է այդպես արվի, այլ հակառակը պետք է մասնագիտական քննարկումների, գործընկերային քննարկումների միջոցով ներկայացվի պետության դիրքորոշումը այս կամ այն քաղաքական մշակութային հավաքական գործի համար։ Ես հնարավորինս աշխատում եմ վերացական մոտենալ այդ հարցին և ոչ թե մասնավորել այդ կոնկրետ Գարեգին Նժդեհի կամ կոնկրետ Ալեքսանդր Պիլիպայի հետ հասարակության շուրջ, որտեղ այստեղ կարևոր է երևույթը դավաճանն է և կարևոր ընդհանուր սկզբունքն է մեր այս կամ այն գործի համար։ Մենք շարունակությունը կապած ասացիք, որ հետևողական ենք ունենը, որպեսզի վանդալիզմի համար պատասխանատվություն ենք։ Դուք Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր եք, նմանատիպ մի կերպ հետամուտ եղել եք, երբ որ մեր մշակութային ժամանակում, այսպես ասած, այլ երկրներում ոտնձգությունների։ Կարծում եմ հենց վերջին արմավիր քաղաքում ունեցած դեպքը հրապարակում
ունեցել իմ հերոսազրույցի գործընկերի և Աթանասյան Գևորգ Հիվանոսի հետ։ Խոսել ենք եւ Հայաստանում, Ռուսաստանում Հայաստանի դեսպանության ներկայացուցիչների, այս տեղի դեսպանության աշխատակիցների հետ եւ ինչպես ես ասացի, թե պաշտոնյաների թե անձնական կարծիքը, թե իրենց գերատեսչությունը պաշտոնական դիրքորոշումը այդ հարցում համընկնում է վանդալիզմի ակտը պետք է դատապարտվի օրենքի ոչնչացությամբ եւ դա բոլորովին չի արտահայտում հայ քաղաքական հարաբերությունների ներկայիս մակարդակը եւ աջակցի դինամիկան։ Շնորհակալություն։